Վլոգը սկսվում է շատ ռանդոմ Դիլիջանից։ Եկել ենք Դիլիջան ու խնդրում եմ, այս ինչ սիրում է։ Հա։ Իսկ իմ սումկեն Վայ մամա ջան, երեխեք։ Հասել ենք, քանի որ մերին տանտիրոջը ասել է, որ 3 հոգի է, օպերացիա ենք անում, թե ով է մտնելու սկզբից։ Դե յալլա, գնացեք, զանգեք։ Էրիկ ենք գնացին արդեն, մենք վեշերով մնացինք այստեղ Արփիի հետ։ Վայ, երեխեք, էս ինչ սիրուն է ամեն բան։ Հաստատ ոտքով ենք գնալու, Արփի, միլիոն տոկոս։ Մնացածը չի։ Ճանապարհը ազատ է արդեն։ Սա կլինի room tour։ Բացվում ես, դիվանների տակը բան է, պահոց է։ Room tour։ Պահոց է, մեջը ցրվիչ է։ Ինքը բացեց, ցրվիչ անեց։ Այդ մեկը Այսպիսի կուխնյա։ Այսպիսի տեղաշորային համակարգ և այսպիսի տեղաշորային համակարգ։ Այսպես դուրս ես գալիս, շքեղ Դիլիջանն է ձեզ ողջունում։ Մոռացա նկարել։ Չենք նկարել։ Չի կարել։ Չի կարելի բլոգի մեջ։ Լավ, դուրս կգաք օգտվեմ զուգարանից, մերսի։ Իրինեք սφրտվում է։ Թափերական պիտի լինի։ Всё, դուրս եկանք, այսպես թեթև կուրտկա ենք վերցրել։ Եղանակը ուղղակի սուպեր։ Հետո մի քանի բան եք Հասել ենք շքեղ Պարս լիճ։ Շատ շքեղ է, չգիտեմ, բառերով չեմ կարա բացատրեմ։ Էրիկ, ո՞րն ենք նստելու։ Հետ։ Վերցնում ենք սա, նավակ, երկու հատ։ Ու գնանք վայելենք։ Մանեին կարող է բատուտ ուղարկենք երեխեք։ Լոդկա, լոդկա։ Քշի, լավ քշի, աղջիկ։ Ահա, փոթասները։ Մերի, գնալու ես դու աշկիս։ Ուժեղ մի արա։ Չէ, հերիք չէ, գնա ու արի։ Ես այսպիսով գլորվել եմ լիճը։ Բուտիկներս փողեցին, մանե չբռնես դրեն։ Պետք է ստեղ բռնես։ Արփի։ Չէ, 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 շնորհակալ եմ։ Մի հատ էլ կփռնեմ։ Շնորհակալ եմ։ Տիպը ես ցույց եմ քեզ տալիս, հա։ Մար, ինչ ես անում։ Օրիգինալի հյուսք։ Դիլիջանսկի։ Դիլիջանսկի հյուսք է անում Մարիան, Էրիկին, խոպոպներին Էրիկի։ Այսքանը։ Վերջ։ Նկարվեցինք, լոտկան քշեցինք, հիմա գնում ենք տաքսի գտնենք ու գնանք հաց ուտելու։ Արփի, մի հատ խոստովանություն պարզ լճի մասին։ Լսի, իրականում ճիշտ էր երկրորդ շանս տալու, որովհետև շատ կայք այսօր այստեղ։ Աշնանը դեղնած, կարմրած։ Հատուկ այն դեպքերից է, որ շանս տալ էր պետք։ Այո։ Ես կկտրեմ։ Չես կտրի։ Կկտրեմ։ Շատ հաճելի Կտրես եղանակա, շատ հաճելի միջավայր է, շատ մարդ չկա, աղմկոտ չի։ Շատ լավ է։ Արևն էլ, պրիատնի, շատ լավ եկանք։ Վլոգ, պատմի Էրիկ։ Ուրեմն, վերջացրել ենք մեր խրախճանքը, եկել ենք, որ տաքսի անենք։ Հետո Մերի, դու պատմի։ Արփ, դու պատմի։ Մանեն ընդ ոչ մի բանից տեղյակ չգներ են։ Էրիկ, պատմի։ Հավես չունեմ։ Իա։ Կարող ես պահեմ, դու պատմես։ Չէ։ Լավ, դու բերանդ բացի փակի, ես պատմեմ։ Ուրեմն մենք արդեն վերջացրել ենք, քշել ենք լոտկեքը, եկել ենք, որ արդեն գնանք միտեղ հաց ուտենք ու ստեղ Yandex ենք անում։ Մի հատ տաքսի կա կանգնած։ Ասում ենք, ինչքանով կտանեք Կճուճ։ Ասում է 3000։ 3000։ Ինչու՞։ Ասում ենք, չէ, շատ է։ Եվ կանգնում ենք, որ Yandex զակազ տանք։ Մեկ էլ Yandex-ը կպնում է, տեսնենք ինքն է։ Ասում է, cancel արեք, ես է տենց էժանով չեմ տանի։ Բայց մեր քարտերից 200 դրամ քաշում է։ Հետո Մերին է անում տաքսի ու էլի ինքն է կպնում։ Էլի 200 դրամ քաշում է։ Մեկը գալիս է մեզ մոտ, ասում է, քանի որ 400 դրամը արդեն քաշել է, եկեք 2.5 էլ տվեք, կտանեմ։ Մենք էլ ասում ենք, հա, հա, իմանալով, որ մեր 400 դրամը հեսա հետ է նստելու։ Մինչև ուզում ենք գնանք, որ նստենք ավտոն, մենք ասում ենք, չէ, չէ, cancel, 50,000-ով մեկին ճարել եմ, տանում եմ։ Մենք էլ մնացինք բորտին։ Մենք չենք մնացել բորտին, լավ։ Գալիս է մեր հետևից ուրիշ ավտո։ Տողը հասել է։ Всё, հասանք, հասանք Թավա։ Այս մուտքից ոչ մեկս դեռ չէր եկել։ Միշտ էլ մյուս կողմից էինք եկել։ Համով արվեստանոց։ Կճուճ ենք ուզում, բայց հեսա տենանք։ Աշխատում է կճուճը արդյոք։ Երկուսն էլ աշխատում։ Մի մասը արդեն բերել են։ Սպասում ենք մեր հարեսաներին, որ օխ, օխ, Մանեի ճաշը։ Ճաշ չի, բուրգեր է։ Բայց տես, այսինքն էս իսկական ոսպ է, հա։ Լսի, չգիտեմ։ Ինչ տեսքով, չէ, կոտլետի տեսքով է, նայ։ Հա, լավ։ Բերել են արդեն մեր հարիսաները, Մանեն իրա բուրգերն է ուտում։ Շնորհակալություն ենք հայտնում այս սեղանին։ Եվ հեռանում։ Պակա։ Ոյ, կոչոն։ Սեսիոն։ Գնանք սեսիոն։ Հենց հիմա գնանք հետ վեր։ Աղջիկ հայլի քո համար։ Շո, առևտուրն է արանք։ Կքայլենք, եկեք մի անգամ։ Ես եմ մի քիչ կքայլեի։ Քայլեք են գնում ենք։ Էրիկ, ինչ ենք առել, պատմի։ Նույն ձև։ Չէ։ Ես անգամ մենակ եմ պատմում։ Ուրեմն, առել ենք սեմուչկա։ Чипс. С солью и с паприкой. Կոֆե։ Անձեռոցիկ, որովհետև իրանց մոտ զուգարանի շուշաթուղթ էր։ Կոֆե ու всё։ Ես ինձ կաթային վերցրել, շատ էի ուզում։ Տեղ ազատեց հա։ Ջուր։ Համեկ ջուրը։ Ես չեմ հասկանում։ Ոնց խոսում ես գցել եմ նորմալ ասել եմ հեռախոսով, ես մասը սենց մնացել։ Непонятка։ Տաքսիո՞։ Էլի նստած ենք, սենց Էրիկը, Էրիկը, ուղղակի Էրիկը կոֆե է սարքում։ Արփին գործում է, այո, այո, Ուռոտկա, Չլնեմ, ըլնես։ չլնեմ։ Մարդու ինչ կասես, ինչ է, Հարգելի հանդիսատես, դատեք ինքներդ։ Գիշերը ժամը 1-ն է։ Բոլորը շատ ռեսկի սովածած են։ Որտեղ դրա Ուտում միդիաներ ենք ենք, նայում, բայց հա։ հիմա ոսպով բան Նայում ենք վաղը ինչ ուտենք, բայց հասկացանք, որ մինչև վաղը չենք ձգի։ Էրիկը խմում է, օй, Արփին խմում է մանեի ֆրուտանյանյան։ Ագուշան։ Օй, Ֆրուտանյանյան համով։ ես ուտում եմ մանեի ոսպով։ Չգիտեմ ինչը։ Մանեին եք ուտում է։ Խոկի մանեն քնել է։ Ինչ լավ է որ քնել։ Թե ինչ ենք ուտելու։ Դու այդ ոսպովի։ Եղեք, պետք է տնից կոնֆետներ բերի։ Բերի։ Պետք է։ Այսօր արդեն երկրորդ օրն է, առավոտ շուտ ես ու Արփին եկել ենք գործեր ունենք։ Արի հարց։ Մեզ տաքսին բերել է փոլիսի շենք, հուսանք ճիշտ ենք եկել։ Արյան ու Արփին առավոտ գնացել են գործերով։ Մենք կոֆեչկա պետք է խմենք։ Բալկոնչիկ։ Բացեք։ Բացեք։ Բրթում ես, բացվում է։ Չեմ կարող։ Երեխեք մերին շուն ա տեսել։ Երիկը կեր ա առել։ Գնացել ա, հիմա այս շանը կերակրում են։ Ուй։ Եվ սպասում ենք Արփիին ու Մարիային։ Գնանք այնտեղի շներին կերակրենք։ Հա։ Մարիային ենք սպասում, որոշեցինք մարմնամարզություն անենք ու հասկացանք ինչքան բռնված, ինչքան բլնգած ենք մենք։ Ոչ, Մարիայինք արդեն հասան, այնտեղ սպասում են մեզ։ բայց ոտքը ուղիղ ա, կոնել ուղիղ չի մսը։ Այս ինչեր եք անում, երեխեք ջան։ Պատմի, ինչպիսի տպավորություններ ունես դες Դիլիջանի Մեզ ճիշտ ասած, պասպորտ ցեղան։ ամենավատ գնահատականն եմ տալիս իրանց։ Կտրոնը քաշել ենք, որ մենք հերթով պետք է մտնենք, մեկ է տեսնենք ինչ, կես ժամ հետո տեսնենք, որ մարդիկ առանց հերթ ուղղակի գնում մտնում են, գնում մտնում են։ Ու այդ օքեյ էր պարզվեց։ Մենք էլ գնացինք մտանք, բայց իհարկե դրանից հետո էլ մեզ մոտ սպասեցրեցին։ Կարևորը այն է, որ իրանք առավոտից 11-ից 2 ոչ մեկի չեն կանչում կտրոնով Երբ որ արդեն աղջիկան շոլով առանց կտրոնի մտավ այնտեղ իրագործան է, այդ ժամանակ ասացին, որ ուրեմն առանց հերթ, այսինքն ժամը 2 առավոտանից են 11 ժամը 11-ից կեսի բոլոր նկատողների գլուխ էին աղջիկ, ու դրանից հետո ոչ, վերջացրինք, եկել ենք կաֆե նոմեր 2, որպեսզի մի բան ուտենք, այսպես դրսում նստել ենք, միայն մենք ենք, ստեղ ջուրիկ կա, այն երեխեքն էլ վերջապես իրանց մարզանքը ավարտեցին եւ գալիս են։ Եկեք ձեր մոտ անենք։ Ու Ուտելու ենք։ դե որտեղ պատրաստի էր։ Պատրաստի էր, այո։ Այս գեղեցիկ տեսարանում ուտելու ենք։ Всё, կերանք պրծանք։ Ասա Էրիկ։ Ես вообще չեմ կշտացել, սա պես գոհ եմ։ Ես վատով եմ կշտացել, որ Սա։ Բուսական Այդտեղ մի հատ բրուսկետա կար, հələ սենց ամեն մեկի ամանի մեջ մի էսքան դրած։ դա սարսափելի բան է։ Միսը է։ Միսը։ Միշտ ամեն ինչ կերել Բայց էինք, ես որովհետև կախեցնում շատ սոված էինք։ Ալֆրեդոն նորմալ է, պրոստը դրան պիտի իրանց վատ, անհամ, զզվելի պարմեզանը չդնեին, որ այդ Հին պարմեզանը մեկ տարի։ Էրիկն է ձի ա գտել այնտեղ։ Ինչ գիտես։ It's funny. Ախ, այդ հողի մեջ քեզ Ահագին քայլեցինք մեր ուզած տեղում, որը պլանավորել էինք, չկար։ Վաու, ինչ սիրուն է։ Դեսերտ չկար, մեզ խորտ տվեցին այստեղ Գալեստոն Արմենին։ Ու բավականին սիրուն ույուտնի տեղ է։ Դրսում նստենք, դեսերտի կանենք։ Ոյ, մեր դեսերտները բերել են, այսպիսի լիմոնադ, Ես չեմ համբերում երբեմն ուտել, իրենք ֆոտոներ են անում ինչ որ։ Էդին կոֆե են վերցրել, մի քիչ անհաջող էր, բայց դեսերտները փորձում ենք։ Եղեք մոտը։ Կերանք վերջացրեցինք եւ հիմա բոլորը գործվածքի գործի են։ Իսկան գործել եմ նայ։ Էրիկա արդեն Level եմ։ Այդ ինչ ես անում։ Ոնց ես տենց Արփին անել։ вообще։ Լավ է, ես գիծ եմ անում։ Սենց մչնում եմ, սենց։ Եվս մեկ կատու արժանացավ հավի պաշտետի։ Հավի պետի։ Հավի պեչենյա։ Պեչին։ Հավի պեչենի։ So մենք արդեն գնում ենք, տաքսին եկել է։ Նու, գալիս ա մինչև իջնենք։ Մանե գոհ ես։ Գոհ ես։ Գոհ ես։ Գոհ եմ, ամենագոհ։ Ինչքան փող ես ծախսել։ Վերջ արդեն Երևանում ենք։ Գոհ եք։ Այո, այո, կարելի է քանի օր եմ։ Ես Դիլիջան, հա, կգնայի, կքնեի, վաղն է կհելնեի այնտեղ։ Հա։ Վաղնի առավոտ էլ կարելի։ Շնորհակալություն բոլոր վլոգադիտորդներին։ Բաժանորդագրվեք։ Բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակոճակը, որպեսզի ավելի հաճախ տեսնեք մեր վլոգը։